Բարև բոլորին, այսօր ձեզ ցույց կտամ, թե ինչպես հեռախոսի վրայից անել պին կոդը։ Ինչպես տեսնում եք, ինձ մոտ այստեղ հեռախոսի վրա պին կոդ է ուզում, և մենք չգիտենք, թե ինչպես է այդ պին կոդը հեռախոսի։ Դրա համար hard reset-ի միջոցով մենք կփորձենք հանել հեռախոսի վրայից այս պին կոդը։ Դրա համար անջատում ենք հեռախոսը, սպասենք մինչև վերջ անջատվի, և հիմա այստեղ պետք է անենք մի քանի քայլ։ Այստեղ ուշադրություն դարձրեք, հեռախոսի վրա կան երեք կնոպկաներ, սա անջատել միացնելունն է, իսկ սրանք ձայնը իջեցնել բարձրացնելունն է, և մենք պետք է անենք հետևյալ քայլերը։ 1-2 վայրկյան սեղմում ենք այս միացնելու կոճակը, և հենց անցավ 1-2 վայրկյան, միանգամից սեղմում ենք այս երկու բարձրացնելու և իջեցնելու կոճակների վրա։ Հիմա կատարենք այդ քայլերը։ Ահա։ Եվ հիմա պետք է մեզ մոտ արդեն ուրիշ, ահա, տեսեք, մեզ մոտ հայտնվեց այսպիսի մի պատուհան։ Ահա, մեկ վայրկյան, արդեն դնենք այսպես։ Հիմա սեղմում ենք այս կոճակը, ահա, այս միացնելու կոճակը, և մեզ մոտ հայտնվում է այսպիսի մի դաշտ։ Այստեղ պետք է ընտրենք Wipe Data Factory Reset։ Իջեցնում ենք ներքև այս բարձրացնել իջեցնելու կնոպկաների միջոցով, իջեցնում ենք Factory Reset և սեղմում ենք այս դեպի վերև, այսինքն բարձրացնող կոճակը։ Ահա, մեզ մոտ բացվեց այստեղ այսպիսի դաշտ, այստեղ իջեցնում ենք Yes-ի վրա և սեղմում ենք այստեղ։ Այստեղ որոշ ժամանակ անց մեզ մոտ կբացվի հին էջը, հիմա պաուզայի տակ թողնենք տեսանյութը։ Ահա, անցավ մոտավորապես 10-15 վայրկյան և մեզ մոտ կրկին բացվեց ավտոմատ այս էջը, և հիմա արդեն պետք է միայն սեղմել բարձրացնելու կոճակը, այսինքն Reboot System Now, և այստեղ հիմա հեռախոսը արդեն ամբողջությամբ ֆորմատ կլինի, այսպես ասած։ Հիմա սպասենք, կրկին վիդեոն թողնեմ պաուզայի տակ։ Ահա, ինձ մոտ անցավ մոտավորապես 5 րոպե, և հիմա արդեն ինձ մոտ այսպիսի բաներ է գրվում։ Մեկ րոպե, ֆիքսացիան լինի։ Լավ, դա այդքան էլ կարևոր չէ, սեղմենք Activate։ Հետո այստեղ ընտրում ենք լեզուն։ Մեկ րոպե։ Ընտրենք օրինակ ռուսերեն։ Ռուսկի։ Սեղմում ենք այստեղ։ Նա այստեղ Wi-Fi-ն է ցանկանում կպնել, մեկ րոպե։ Լավ, ուրեմն ասում է առանց Wi-Fi-ին միանալու չենք կարող նորությունները հաշվել, մեկ վայրկյան այստեղ պետք է պարոլը գրեմ։ Սեղմում ենք подключить։ Если у вас аккаунт, սեղմում ենք ուղղակի нет։ Теперь вы не потеряете свои данные, всё будет храниться в аккаунте. Не, сейчас սեղմենք։ Հետո այստեղ առաջ ենք գնում։ Լավ, այստեղ գրենք անուն ազգանուն, օրինակ Սերգեյ Հունենյան։ Կամ եկեք լավ գրենք Մարինե։ Այստեղ սեղմենք սրա վրա, настроить պետք չէ անել, разрешение проверить наличие проблем։ Սեղմենք отклонить և ինչպես տեսնում ենք, հեռախոսը արդեն մեզ մոտ բացվում է առանց պին կոդի։ Բլոկ գցենք հետո։ Ահա։ Եվ վերջ։ Այսօր այսքանը, անդամագրվեք իմ էջին և ծանոթացեք նոր տեսանյութերին առաջինը։ Ցտեսություն։